Այսինքն մենք ունենք մի մարդ, որը կամազուրկ է, հավանաբար դրսում։ Այստեղ էլ պաշտպանվում է ընդամենը ուրեմն ուժային կառույցների միջոցով։ Երազախապանենք Ալիևին, որ թող չթվա, թե որ իսկապես այս մի մարդու, ուրեմն անգամ եթե ստորագրի, այդ ստորագրությամբ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, դա բացառված։ Եթե իրոք պարզ խոսենք, ընտրությունը այսպես է. Կամ մենք շարունակում ենք Ռուսաստանի հետ լինել դաշնակից, կամ մեր գլխին կանգնածա լինելու Թուրքիան։ Տիգրանաշենը ռազմավարական նշանակության գյուղ է։ Ասում եմ, լսի, ինչի՞ չէր եկել այս ինչի տաղմանը։ Ասում եմ, գիտես, ես նրա հետ շատ խռով էի, այ որ դու մեռնեիր կգայի։ Բարեցի Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին, ինչնակացում պարոն Սարգսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը զգուշացնում էր, որ պետք է Արցախի կարգավիճակի նշաձողը իջացնել, քանի որ միջազգային հանրությունը այդպես է պահանջում, բայց մենք տեսանք, որ Բրյուսելում այդ նշաձողը իջավ Պլենտուսի մակարդակի, հա։ Ինչ կասեք այս մասին, որտեղ ես գիտեմ, որ երեք նաև ձեր կուսակցությունը հայտարարությամբ է հանդես եկել։ Նաև մենք հայտարարությունը միանգամից ավարել ենք, որ դատապարտում ենք և մերժում ենք այն, ինչ որ կատարվել է Բրյուսելում։ Այսինքն մենք մերժում ենք Նիկոլ Փաշինյանի այսպիսի քաղաքականություն, եթե դա կարելի է ընդհանրապես քաղաքականություն ավանել, առավել ևս, որ նա այսպես իր օրակարգը չունի, բացահայտ է արդեն, իր օրակարգը դա Ադրբեջանի ներկայացրած օրակարգն է, նա ներկայացնում է Ադրբեջանի շահերը, առաջի հենց օրվանից սկսված ես որքան հասկացա պատերազմի գնալու պատերազմի, երբ որ կարելի էր այդ պատերազմը կանխել իմիջայլուց։ Ինչևէ, հիմա այս պահին հետևյալն է, Հայաստանը ուղղակի կարելի ասել ձերքերը լվանում է, այսինքն Հայաստան ասելով իր մասին է խոսքը ընդամենը, ասում է, որ Արցախը իհարկե պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Մարդ, որը որ կարող է 4 տարվա ընթացքում իր այդ քաղաքական այսպես կոչված դիրքորոշումը 10 անգամ փոխել, հա, մի անգամ ասես այսպես, մյուս անգամ Արցախը Հայաստանն է եւ վերջ, հետո գնաս գազ ասես, չէ, Արցախը Ադրբեջանն է, այդպիսի մարդը կառավարել չի կարող։ Այդպիսի մարդը վտանգավոր է կառավարման համար, ես պարզ ուզում ասեմ, որովհետև դա կարող է արտահայտվել նաև մեկ այլ ինչ-որ հարցում, որը որ ճակատագրական է ամբողջ պետության համար։ Այսինքն մենք ունենք մի մարդ, որը կամազուրկ է, հավանաբար դրսում։ Այստեղ էլ պաշտպանվում է ընդամենը ուրեմն ուժային կառույցների միջոցով։ Այսինքն այդպիսի կառավարում պետության ես այդպիսին չեմ հիշում։ Ինչ վերաբերում է թե ուր հասցրեցին Արցախի կարգավիճակը, դա իր ձեռքում չի, ես ուղղակի ուզում եմ արդեն ասել եմ, երազախապանենք Ալիևին, որ թող չթվա, թե որ իսկապես այս մի մարդու, ուրեմն անգամ եթե ստորագրի, այդ ստորագրությամբ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, դա բացառված է։ Ինչու՞, որովհետև առավել ևս, որ այնտեղ ամեն ինչ ինչ որ արվել է նրա անկախության համար օրինական է բոլոր տեսանկյուններից, միջազգային իրավունքի նորմերից նաև, նա դեֆակտո գոյություն ունի որպես սուբյեկտ, այդ սուբյեկտի համար ձևավորվել է Մինսկի խմբի համանախագաների ինստիտուտ, այդ սուբյեկտը ճանաչված է այնքանով, որ նրա քաղաքացիները նաև մեր քաղաքացիներն են, մեր անձնագրերով են, և դա արդեն փաստ է։ Երկրորդը, որ այդ սուբյեկտում գործում է Հայաստանի դրամը, բյուջեից հատկացումներ են արվում, այսինքն ինքը դեֆակտո Հայաստանի մի հատվածն է։ Պարոն Սարգսյան, բայց որքանով է իրատեսական հիմա ևս այսպես ասած հույսեր կապել ԵԱԿ-ի Մինսկի խմբի։ Ես հույսեր չեմ կապում։ Օրինակ հենց փողոցում, հա, անդիմությունը իր ծրագրային դրույթում նշել էր, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի հովանուներքո պետք է այս հարցը լուծվի, երբ այս պահին օրինակ Ռուսաստանի ագրնախարարն ասում է, որ այս ձևաչափը չի կարող գործել, քանի որ երկու կողմը առնվազն ռուսաֆոբ են ու չեն պատրաստում մեր հետ մի սեղանի շուրջ նստել։ Մենք կանրադառնանք այդ հարցին, բայց ես ձեզ ասեմ, մենք ոչ թե հույս ենք կապում, մենք փաստում ենք այն ամենը, ինչ որ եղել է, որպես նրան ճանաչելու որպես սուբյեկտ։ Սա ամենագլխավոր հարցն է։ Հիմա Մինսկի խումբը կշարունակի, թե չի կշարունակի, դա այլ հարց է։ Հիմա կանրադառնանք Ռուսաստանի դերին, որովհետև ընդհանուր առմամբ բացի այն ամենից, ինչ որ արել է Նիկոլ Փաշինյանը, ապա նա ուրեմն երկու աթոռի վրա, ավելի կոպիտ համատություն չբերեմ, փորձում է երկու աթոռի վրա նստել։ Գնում է Մոսկվայում, ասում է Վլադիմիր Վլադիմիրովիչ ամեն ինչ լավ է,
գնում է Բրյուսել, այնտեղ ինչ որ իրեն ասում են, այո, ասում են, հա, ամեն ինչին համաձայն են։ Այսինքն այսպիսի այս ծաղրանք է ուղղակի, հա։ Նրա երեսին ուղղակի թքել են, այնտեղ չեն էլ ասում, որ այնտեղ կարող է լինի ընդհանրապես Արցախի հարցի վերաբերյալ որևէ եզրույթ։ Բացի դրանից, Ալիևը նրանից պահանջում է, սա ամենա աբսուրդային բանն է։ Ալիևը պահանջում է, որ քո բանակը չպետք է ավելանա, չպետք է հզորանա, սպառազինություն նոր չպետք լինի։ Եվ պատահական չի, չէ՞, որ 4 ամիսից ավելը նա մեր գլխավոր շտաբի պետ չի նշանակում։ Շատ պաշտոններ հիմա ուղղակի զբաղեցված չեն։ Այսինքն, այստեղ պարզ երևում է, չէ՞, ինչ պարտավորության տակ է այս անձը։ Եվ դրանից հետո մենք համաձայն ենք բոլոր նախապայմաններին, ասում ենք այո։ Այո, մենք չենք ասում, ինքն է ասում ընդամենը։ Դա էլ ասեմ, որ իր անգամ ստորագրությունը առ ոչինչ է, որովհետև չի կարող այդպիսի մի ստորագրությամբ հարցեր լուծվել։ Հիմա Ռուսաստան։ Ռուսաստանը իրականացրել է այնպիսի մի քայլ, որը պաշտպանել է Արցախի եղած հատվածը, որը որ պահպանվել է, ասենք, հա, առանց շուշի, առանց հադրուտ, հա, եւ այն շրջանների, որոնք ազատագրված էին իմիջալուց։ Մենք դրա վերաբերյալ ադրբեջանցիների հետ երկար տարիներ բանակցել ենք։ Իդեպ ասած, նաև մասնակցել է ձեր կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը Սնիգիրիում, մենք ունեցել ենք երկկողմ հանդիպումներ Ադրբեջանի, Արցախի եւ Հայաստանի հանրության ներկայացուցիչների այդպիսի բանակցություններ են եղել Դարտմության կոնֆերանսի շրջանակում։ Մենք որևէ հարցում նրանց տանուլ չենք տվել։ Մենք միշտ արգումենտը մեր հաստարկները այնպիսին են եղել, որ իրենք մեր համանախագաները Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի կողմից համանախագաները ասել են, որ իհարկե սա իրավական հաստարկներ են, իսկ ձերը ընդհանրը ցանկություն ունի։ Նրանք միայն մի երկ ունեին, ասում են, վերադարձեք մեր հողերը, ասում են, որ ձեր հողերը։ Այդ ձեր հողերը, որոնք որ դուք ինքներդ պատերազմով տրվել եք հայկական կողմին, դա է ձեր հողերը։ Այս այսօր միջազգային հանրությունը լեգիտիմացնում է արևմտյան Ադրբեջան տերմինը, էթնիկ Ղարաբաղի էթնիկ հայերի իրավունքներ ինչ որ ձևակերպում են օգտագործում։ Եթե մենք պետք է նայենք, թե օրինակ Շարլ Միշելը ինչ է ասում եւ դրանով առաջնորդվենք, ուրեմն մենք ընդհանրապես, ուրեմն ազգը կորցրել է բոլոր իր արինտիրները, այսպես ասած։ Ո՞վ է Միշելը, որ մեզ պիտի, որ հայ էթնիկ հայերն են այնտեղ բնակվում, որ մենք էլ ուրեմն դրանով կամ դատապարտենք կամ հրապարակենք։ Մենք մեր գործը պետք է անենք։ Այսինքն Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները պետք է լինեն իրականում այսօր այդպես ինչ են այսօրվա իշխանության պահին։ Իրականում դա պետք է լինեն դաշնակցային, իրականում դա պետք է լինեն վստահելի հարաբերություններ, որովհետև մենք Ռուսաստանի հետ ունենք մեր շահերը, որոնք հարյուրամյակ են արդեն գալիս, այդ շահերը համընկնում են, եւ ինքնին հասկանալի է, որ Ռուսաստանի խաղաղապահ ուժերը, եթե չմտնեին Արցախ այն ժամանակ, նոյեմբերի 9-ից հետո, ուրեմն մենք ամբողջովին հանձնվում ենք նաեւ Արցախը ամբողջովին։ Այս պարտը դա էր անում։ Եվ դա ես հաստատել եմ մի քանի անգամ նաև այն փաստով, որ հոկտեմբերի 4-ից մինչև 16-ը ինքը բոլոր հնարավորություններն ուներ կանգնեցնելու այդ պատերազմը, որովհետև Ռուսաստանը դիմում էր, ասում էր, դիմեք մեզ, որպեսզի մենք այնտեղի գրոհաններին ոչնչացնենք, այսինքն գրանք միջոցներ ձեռնարկենք նրանց դեմ։ Այդտեղ բերել էին, չէ՞, Թուրքիայից, Սիրիայից բերել էին, Թուրքիան էր բերել։ Եվ դրա մասին ասում էր Նարիշկին, ասում էր Զատուլինը, Զախարովան, հետո էլ Լավրովը, ոնց որ խուլ էին սրանք, չէին հասկանում ինչի մասն է խոսքը։ Այսինքն այս ամբողջը կար, եւ դրա համար Ռուսաստանը ստիպված եղավ վերջի պահին խաղապահ ուժերի միջոցով պահպանել հայկական այն տարածքը, որը այսօր դեռ կոչվում է Արցախի Հանրապետություն։ Կարող ենք արձանագրել, որ այսօր էլ Արցախի հարցի լուծման բանալին Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան ձևաչափում է, թե այդուհանդերձ կա որևէ այլ տարբերակ Բրյուսելից եւ Մոսկվայից դուրս։ Չէ, չկա այդպիսի տարբերակ, միայն Ռուսաստանի հետ դա է լինելու, եւ ես կարող եմ ձեզ ասեմ, այստեղ մեծ հաղթինք չի, որ Ռուսաստանի խաղապահ ուժերը Արցախից չեն հեռանալու որևէ պատրվակի տակ լինելով անգամ։ Դրա համար եմ ասում, Ալիևին երազախապ պետք է անել, չեն գնալու Ռուսաստանի զորքերը այդտեղից, Հայաստանից էլ դուրս չեն գալու, բայց դա չի նշանակում, որ մենք այսպես
բարձր դրած մեր գլխի տակ, ուրեմն որոշենք, որ ամեն ինչ լավ է, չէ, ոչ ոք մեր փոխարեն ոչինչ չի անելու, եթե մենք չենք կազմակերպելու, մենք ունենք խնդիր ազգը միավորելու, մենք խնդիր ունենք ազգային գաղափարախոսության հիման վրա ծրագիր մշակելու, մենք խնդիր ունենք համակարգելու Սփյուռքի, Հայաստանի եւ Արցախի ժողովրդների գործունեությունը, այսինքն ազգային ազգի գործունեությունը, եւ այդ համակարգելու համար անհրաժեշտ է նաեւ ձևավորել համահայկական համաժողով, որը կընտրի այդպիսի մի խորհուրդ։ Այսինքն մենք այդպիսի առաջարկով հանդես ենք եկել Արցախից, մենք ասելով մեծ ուրեմն պատվիրակություններ կոչվում է նախաձեռնություն ի պաշտպանություն Արցախի Հանրապետության, եւ հետո մենք գնացել ենք Մայրաթոր, հանդիպել ենք ամենայն հայոց կաթողիկոսի հետ եւ նրան ենք ներկայացրել մեր առաջարկը, ծրագիրը եւ խնդրանքը, որպեսզի վերապարը ինքը առաջնորդի այդ շարժումը։ Համենայն դեպս այդպիսի իրավիճակ, որտեղ պետք է լինի այդ համահայկականությունը եւ համազգային խնդիրների վերաբերյալ միասնական դիրքորոշում ձևավորելը, դա շատ կարևոր է այն տեսանկյունից, որ ազգը միավորվելով պետք է սկսի իրեն հզորացնել, իր պետությունը հզորացնել։ Մեր այս առաջարկը, որովհետև շատ հրապարակային եղել, ինձ արդեն հասած տվյալներով, այսպես կոպիտ ասած, պերիխվատ է արել այսօրվա իշխանությունը, մենք արդեն տվյալներ ունենք, որ հանձնարարություն են ստացել դեսպանները սեպտեմբերի համար, սեպտեմբերին այդպիսի համաժողով հրավիրել, հա, իրենք ուզում են ասել, որ իրոք գնում են համազգային համաձայնության, ես համոզված ասում եմ, որ դա իրենց չի հաջողվի, որովհետև իրենք պարակտող են, իրենք միավորող չեն, մինչև այսօր էլ այդպիսի քաղաքականություն է գնում, ուրեմն մենք պետք է այդ համահայկական համաժողովը իրականացնենք առանց Նիկոլ Փաշինյանի, որովհետև այս պահին ինքն է խանգարում համազգային միասնությանը։ Պարոն Սարգսյան, հիմա փողոցում էլ են ասում, որ սա համահայկական համազգային շարժում է, ինչն է պակասում այս ձևաչափին, հա, ի վերջո, որովհետև մենք տեսնում ենք երթեր, հանրահավաքներ, որոնք, այսպես ասած, մինչև այս պահը գոնե որևէ արդյունք չեն տվել, լավն էլ զարթնել է, լուծում չկա։ Չէ, պես չի, որ քաղաքական պրոցեսը, գիտեք, շախմատում չի էլի, երեք քայլից հետո մատ եք կանում, հա, և հետո պետք է հաշվի առնել, թե դիմացինդ ինչ քայլեր կարող է անել։ Դա գործընթաց է, ես փորձից կարող եմ ասել, մենք 95-96-ի ուրեմն այդ տարիների մեր ընդդիմության, երբ մենք գլխավորել ենք այդ ընդդիմությունը, միասնաբար շարժվել ենք և գիտենք, թե ինչպես է ընթանում այդպիսի պրոցեսները։ Եթե չլինեին այն ժամանակվա այդպիսի բիրդ և կեղծիկ առաջացնող գործողությունները, հատկապես ընտրությունների ժամանակ, իհարկե լրիվ Հայաստանի ուղին լրիվ ուրիշ կլիներ, 96-ի մասին եմ ասում, նույնը կարելի ասել 2003-2004 թվականներին, այսինքն գործընթացը այն չի, որ մի օրում ամեն ինչ բոլոր հարցերը կարգավորվեն։ Ես կարող եմ միայն նշանակ ասել, որ այսօրվա փողոցային այս պայքարը ինքը կազմակերպված ժողովուրդ է արդեն, ինքը արդեն համոզված ժողովուրդ է, ինքը ոչ թե սովորական ինչ-որ մի հետարկրության համար, թամաշա անելու համար է գալիս, նա համոզված է, որ իրոք այս պայքարը անհրաժեշտ է, որովհետև պետությունն է կործանվում։ Նրանք, ովքեր չեն միանում և չեն միացել այդ թվերին էլ նույնը, նրանք սովորական քաղաքացիներ են, որոնք որ ապրել են ՀՀՇ-ի տարիներին, իրենց խոհանոցներից դուրս չեն եկել, բայց փնփտացել են, նույն եղել է Քոչարյանի ժամանակ, նույն եղել է Սերժ Սարգսյանի և այլն, այսինքն իրենք կազմակերպած, ի դեպ ասած, այդ բակային բաներ կային, չէ՞, միավորումներ կային, կազմակերպած գնում էին, ձայն էին տալիս իշխանության ներկայացուցիչներին, հետո գալիս էին ասում են, «Էս ինչ եղավ, էս ինչի սենց եղավ»։ Հիմա էլ հայոյում են նախկիններին, հասկանու՞մ եք, այս դա այն պասիվ հատվածն է, որը կարող է պատահի հարց լուծի միայն ընտրությունների ժամանակ, հա, այսքանով զարթնել է, այսպես ասած, նոր մարդիկ չպետք է ակնկալեն, չէ, կգան, հիմա նրանք ովքեր որ ասում են, այ ես չեմ գալիս, որովհետև չեմ սիրում Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին, բայց հարցը հետևյալն է, մենք ենք եղել ընդդիմություն այդ տարիներին, այդ նույն իշխանություններին, մենք ենք իրենց դեմ դուրս եկել, ասել, որ ես ինչ եք անում, ինչ եք այսպես անում եւ այլն։ Դուք էլի նորից այն ժամանակ խոհանոցում նստացեք։ Հիմա հարցը հետեւյալն է. Ոչ թե մենք հիմա հանդես ենք գալու նախկիների,
օգտին, այլ մենք ուղղակի այս չարիքից պետք է ազատվենք։ Կգա մեր առաջարկը ո՞րն է։ Ես ավելի շատ այսպես կոնկրետացնեմ, հա։ Մենք գտնում ենք, որ այս պահին պետք է իսկապես հրաժարականը պահանջել, իրական հրաժարականը։ Եվ դա պետք է անի նաև իրենց այդ խմբակցությունը, ինչքան էլ տարօրինակ թվա։ Որովհետև գալիս է մի պահ, եթե նրանք իսկապես հասկանում են, թե ինչ է նշանակում պետության կառավարումը, իրենք հասկանում են, որ թիրախը մի մարդ է, այս մի մարդու հետ է կապված ամբողջ այս քաղաքական իրավիճակը։ Իրենք որպես քաղաքական ուժ կարող են, չէ՞, փոխել վարչապետին։ Հիմա մենք ոչ ենք ասում ամբողջ ձեր իշխանությունը անձնեք, գնացեք, բայց դեռ հույսեր ունեք, որ մինչև այս պահը նույնիսկ մարզպետանի վարչության պետ հրաժարակ չի հրաժարվել պաշտոնից։ ես չեմ խոսում տրամաբանության եւ այլ եւ այլ, ես ասում եմ իրենց պատկերացմամբ ինչ է իրենց սպասում։ Ես ասում եմ իրենց առաջարկում ենք, ես ով միամիտ չեմ, որ ասեմ, հա, իհարկե միանգամից իրենք ընդունեցին, հասկանալի է։ Ինչ արեց ինքը հոկտեմբերի 4-ին վերջ, չէ՞, այն ժամանակ ազգային ժողովը շրջափակեց, ստիպեց, ասեց, ես պիտի լինեմ վարչապետի։ Հիմա փոխվեց իրավիճակը, հիմա էլ նույնն է, չէ՞, հիմա էլ նորից ժողովուրդը դուրս է եկել, այդ նույն քանակությամբ միջալեց։ Եվ դուրս է եկել, ասում է, լսի, դու հեռացիր, մենք հասկանանք, թե միասնաբար ինչ կարող ենք անել, մենք գտնում ենք, որ պետք է ձևավորվի կոալիցիոն կառավարություն, կհրաժարվեն իրենք, մեղք իրենց վիզը, որովհետև միևնույն է, այդ ճանապարհը պետք է անցնի ժողովուրդը։ Հիմա կոալիցիոն կառավարության գաղափարը ո՞րն է։ Չպետք է լինի այս էլի նորից մեկ անձին բերեք դնենք, ինքը թող որոշի, թե ով լինի, ով չլինի եւ ընդհանրապես ինչ լինի։ Արդեն այդքան տեսանք, հա, ինչ է դրանից ստացվում։ Այս նույն լազորություններով վարչապետ ու ուզում եք նշանակեք, միևնույն է, արդյունքը սա է լինելու։ Ուրեմն առաջին հերթին պետք է ձևավորվի կոալիցիոն կառավարությունը, որը ինքը իր ներսից կտա այդ վարչապետին, այսինքն կգա տեխնոկրատների մի խումբ, որոնք քաղաքական ուժերը կներկայացնեն եւ կորոշվի այստեղ Պողոսն է ավելի լավ պաշտպանության նախարար լինելու, Արտաքին գործերի նախարարը Պետրոսն է լինելու եւ այլն, օրինակ եմ ասում։ Այս այլ կարող է լավ վարչապետ լինել, հա, այդ ձևավորվի, որպես այդ վարչապետը ունենա պատասխանատվություն, իրականում պատասխան։ Այս պարտը ոչ մեկի առաջ պատասխանատու չի։ Այդ էլ իշնորիվ նախկին իշխանության, որը հենց այսպիսի համանդրություն ստեղծեց, այսպիսի լազերություն։ Հարաբարակում էլ են ասում, մենք ներկայացնել ենք 250 պրոֆեսիոնալների, ովքեր ձևավորելու են, այսպես ասած, կառավարությունը, հա։ Ի վերջո ով է այդ քաստինգն անցկացնելու եւ ընտրելու այդ անբասիր կենսագրությամբ 250 հոգուն, որովհետեւ այսօր էլ, հա, եթե մարդիկ ասում են, եթե պիտի դաշնակցությունը որոշի կամ այս ինչը որոշի, ելի մենք չենք ունենալու, այսպես ասած, համահայկական բոլորի կողմից ընդունելի անձեր, եւ մարդիկ պահանջում են իմանալ ի վերջո ով է լինելու հաջորդ վարչապետը, որովհետեւ չեն ուզում կրկին սխալվել, մի անգամ արդեն սխալվեցին։ Նույն դրվածքը, ասում եմ, մենք չենք նախատեսել, որ այլ շուտ մենք նախատեսել ենք նաեւ այդ տարբերակը։ Մենք ասում ենք, որ դա պետք է ձևավորվի որպես քաղաքական խորհուրդ, այն կուսակցությունները, որոնք համաձայնվեն կառավարություն ձևավորել, որոնք տեխնացուներ կունենան առաջարկելու, այդ քաղաքական խորհուրդն էլ կանի ձեր ասած այդ կաստինգը, հա, կամ չգիտեմ, ընտրությունը, որովհետև եւ ժողովրդի դիմաց, ժողովրդին դի ներկայացնի նրա արժանիքները, նա պետք է տեսնի, թե ասենք սա է ավելի ճիշտ ընտրությունը, թե նա է։ Ես չեմ ասում, որ դա այն ժողովրդավարության մակարդակին կհասնենք, որը անհրաժեշտ է, չի կարող այդպեսի բան լինի, բայց պատասխանատվություն, ովքեր որոշեն, դա ժամանակավոր կառավարություն է լինելու, ժամանակավոր, որովհետև նրա ամբողջ առաքելությունը պետք է լինի կարգի բերել այս իրավիճակը, համախմբել ժողովրդին եւ նոր ընտրություններ նշանակել, այն ժամանակ արդեն թող որոշեն ով է, ում են ուզում իրենք որպես առաջնորդ։ Այս պահին առաջնորդի խնդիրը չի, այսօր պրոֆեսիոնալ մեկը պետք է լինի, որը որ ներկայացնի հայ ժողովրդին համահայկական, ասում եմ, դիրքորոշումից ելնելով, ինքը արդեն պարտավոր է լինելու իր կատարող լինել, այլ ոչ թե որոշող լինել, հասկանում եք, այդ շատ կարևոր հանգամանք է։ Ինքը պետք է, այո, կատարող լինի այն բոլոր որոշումների, որոնք համախմբված ժողովուրդը ներկայացրել է ծրագիր որպես, եւ դա ֆանտազիայի չի, ֆանտաստիկայի ոլորտի չի, դա շատ հստակ բան է։ Ուրեմն եթե նորից կերկրում սխեման ո՞րն է, եթե կուսակցությունները հիմա համաձայնվում են, որ այո, կարող են ձևավորել
այդ հիմունքներով ժամանակավոր կառավարություն միասնաբար ստեղծում են լավագույն դեպքում մի 10 հոկանոց 11 հոկանոց քաղաքական խորհուրդ, որը չի խառնվելու կառավարության գործերին, բայց հետևելու է, որպեսզի նա իրականացնի այն ծրագիրը, որը հաստատվել է ազգային ժողովում։ Եթե նա որևէ բան է ուզում փոխել, ինքը պետք է նորից վերադառնա ազգային ժողովը, ստանա այդ իրավունքը եւ գնա նոր ճանապարհով։ Բայց այդ վերահսկողությունը այս պահին, հա, հետո կարող է պատահել դրա կարիքը չունենանք, երբ որ արդեն ընտրությունները գրան։ Բայց այս պահին այդպիսի վերահսկողությունը ուղղակի անհրաժեշտություն է։ Եվ դա պետք է, այո, ինչու՞ չէ, թող Ֆրանսիա հրապարակը չլինի այն ժամանակ, որպեսզի ճանապարհները չփակեն, բայց կլինի մի համապատասխան տեղ, որտեղ այդ հաշվետվությամբ պայման հանդես կգան ազգային ժողովում, եթե չբավարարեց ազգային ժողովում, թող գան ժողովրդի առջև։ Ուզում եմ ասեմ, այստեղ մենք հիմա խնդիր ունենք միավորվելու, ամենագլխավոր հարցը դա է՝ Սփյուռք, Հայաստան եւ Արցախ։ Եվ սա պետք է արվի մեր բարեկամ երկրների առաջին հերթին Ռուսաստանի հետ համաձայնեցված, չասեմ, բայց ամենայն դեպս իրականում համագործակցության արդյունքում, որովհետեւ պետք է հասկանալ, մենք հիմա աշխարհակաղակական այնպիսի մի իրավիճակում ենք, որ եթե իրոք պարզ խոսենք, ընտրությունը այսպես է. կամ մենք շարունակում ենք Ռուսաստանի հետ լինել դաշնակից, կամ մեր գլխին կանգնածալ լինելու Թուրքիան։ Սա ուրիշ ընտրություն չկա, բոլորի են երազանքները, թե իբր թե Ֆրանսիան կգա մեզ կօգնի, չգիտեմ, Ամերիկան կգա եւ այլն, սխսին են այդ արդյունքը։ Հետևաբար ժամանակը չէ, որ նաեւ հրապարակը հստակեցնի, իրենք այս կողմն են, թե այն կողմը, հա, նկատի ունեմ եւ-եւի քաղաքականությունը այլևս ակտուալ է, թե պիտի ընտրենք արևմուտքը Ռուսաստանի միջով։ Կարծեմ այդպիսի բան չկա, չէ, գիտեք, ոչ թե մենք ուղղակի պետք է ասենք մերժենք արևմտյան որևէ մի կապեր, չէ, դա այդպես չի, դրա կարիքը չկա, ոչ էլ Ռուսաստանը դրա կողմնակից է։ Այլ ուղղակի մենք դաշնակից ենք, մենք միշտ ասել ենք այդ սկզբունքը։ Ուզում եք կրկնեմ, մեր կուսակցության ուրեմն այդպիսի սկզբունքը հետևյալն է. Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի հետ պետք է զարգանան այնքանով, որքանով դրանք հնարավոր են եւ անհրաժեշտ։ Հայաստանի հարաբերությունները այլ երկրների հետ այնքանով, որքանով նրանք չեն խանգարում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների զարգացման։ Այսինքն մենք ունենք դաշնակից, մենք իր հետ հիմնական մեր բոլոր հարցերը կարգավորել ենք, ինքն էլ պետք է համապատասխան որպես դաշնակից արտահայտվի այդ ուղղությամբ։ Ես դրա համար ասել եմ եւ հիմա էլ եմ կրկնում, մենք պետք է 1997 թվականի պայմանագիրը, հայ-ռուսական պայմանագիրը վերանայենք, ոչ թե դեպի, այսպես վերանայել ասելով, ես ինքան ունեմ հարստացնենք, որովհետեւ այդքան ժամանակ է անցել, 25 տարի ժամանակ է անցել, աշխարհակաղակական շատ լուրջ փոփոխություններ են կատարվում մեր աչքի առաջ, պետք է հստակեցվի դաշնակից հասկացությունը, շատ հստակ պետք է գրվի ինչ է նշանակում դաշնակիցը եւ ինչ պետք է անի դաշնակիցը այս նոր պայմաններում։ Դրա հետ մեկտեղ պետք է պարտավորությունները հստակեցվեն, հատկապես հաշվի առնելով, ասում եմ, այս պրոցեսը, որը հիմա գնում է, հատկապես որ Թուրքիան Ադրբեջանի հետ չի, միայն տանդեմ չի սա։ Սա արդեն Ղազախստանը ձեզ ցույց տվեց, որ ինքն էլ է այնտեղ արդեն ավելի սերտ կապերի մեջ Թուրքիայի հետ, քան Ռուսաստանի հետ։ Նույնը Ուզբեկստանն է, նույնը Ղրղստանն է, նույնը հետո գալու է հասնի Ույգուրներին, հա, հետո Յակուտիա, Ալտայ, այդ Հյուսիսային Կովկաս եւ մերձ Վոլգյան ամբողջ այդ ճանապարհը, հատվածը։ Այսինքն այստեղ շատ լուրջ խնդիր կա։ Հայաստանը միակ կետն է աշխարհագրական, որը խանգարում է թուրքական աշխարհի միավորմանը։ Ու պարզ։ Հիմա սա մի կողմից շատ վատ իրավիճակ է, կարծես թե, մյուս կողմից շատ շահեկան։ Ինչու՞, որովհետև դա ռազմավարական նշանակություն ունեցող տարածք է դարձել Հայաստանը, որը պետք է ապահովի կամ թույլ չտա թուրքական այդ միավորմանը, որը գալու է անցնի մեզնով որպես հեղեղելու է ամբողջովին։ Եվ մյուս կողմից էլ այն քաղաքակիրթ աշխարհը, որը որ Ռուսաստան, Հնդկաստան, Չինաստան, Իրան, որոնք մեր բարեկամներն են, կարող են լինեն մեր բարեկամները, մեզ հետ ունենան ընդհանրական շահեր, որովհետև նրանց համար էլ է շատ պարզ պետք է ասել, որ Թուրքիայի միավորումը այդ թուրքալեզու պետությունների հետ շատ վնաս է հասցնելու և Չինաստանին, և Հնդկաստանին, և առավելևս Իրանի Իսլամական Հանրապետության։ Հիմա մենք այդպիսի դիվանագիտություն վարում ենք, որպեսզի կարողանանք ասենք, որ եկեք մենք շատ վստահելի հարաբերություններ ունենք ձեզ հետ, կարող ենք մենք միասնական դիմադրենք այդ բանին։
Չունենք, չէ՞։ Ոչ էլ Ռուսաստանի հետ ունենք, որովհետև մի օր մեկը գնա ասացի արդեն, մեկը գնում է Բրյուսել, մեկը էլ գնում է Մոսկվա։ Ավելին 3 պարզվեց, որ անգամ արտաքին գործերի փոխնախարը պատրաստ չէ ասել, որ Արցախը իբրե իր ղեկավարը պատրաստ է որ նա ասի։ Իր ղեկավարը չի ասում դրա մասին արդեն։ Ես չեմ ասում, որ զանգ է տալիս Բլինկենին է հաշվետություն տալիս, թե Բրյուսելում ինչ է արել, այնտեղից էլ ըրջվանքով ասում են, որ ինչ լավ է, հա։ Եվ բոլորը չեն հասկանում, որ ոչ թե Միացյալ Նահանգներն են լինելու ձեր այսպես ասած հովանավորը, այլ դա փոխանցելու է իր դաշնակցին, Թուրքիային, այդ բոլոր դերակատարությունը նրա ձեռքում է։ Էրդողանն էլ ոչինչ չի թաքցնում։ Այդ պարոն Սարգսյան, այս ժողովրդավարության մասին խոսքերը փաստորեն ամեն ինչ սուտ էր, պարզվեց ժողովրդավարության ֆորում է անցկացվում և ԱՄՆ նախագահ ԱՄՆ դեսպանը իր այսպես ասած բացահայտ աջակցությունն է հայտնում իշխանություններին, իսկ ԵՄ դեսպանը ցնցված էր մինչև այժմ մարտի 1-ի դեպքերով և չխոսեց ոչ գերիների մասին, ոչ պատերազմի մասին, ոչ այսօր փողոցում ոստիկանության բիրտուժի կիրառման մասին։ Տեսեք, դուք ինքներդ այդ ամենը ասեցիք, ես միայն ավելացնեմ, որ Միացյալ Նահանգների այդ երկակի ստանդարտները միշտ գործել են։ Հիմա մի զուգահեռ անցկացնենք, որպեսզի պարզ լինի նաև մեր ժողովրդին։ Հիմա բոլորը ասում են, «Վայ, Ռուսաստանը ինչ վատ բան է անում Ուկրաինայում»։ Իրականում ողբերգություն է, իսկապես ողբերգություն է։ Մեր երկու եղբայրական ժողովուրդներ իրար դեմ դուրս են եկել և դա պատերազմ է։ Իսկապես այդպես է։ Հիմա ոչ ոք այլևս չի ուզում նայի, թե պատճառը ինչպիսիներ, ինչպիսի հետևանքային ուրեմն բաներ կարող են լինել, ասում են, դե արդեն այսպիսի իրավիճակ։ Բայց ոչ ոք այդ նույն եվրոպացիները, որոնց եթե իրականում այն եվրոպանիներ, որը մեզ ժամանակին նաև տվել է մեծ արվեստ, գրականություն և այլ և այլ, հիմա այդ եվրոպացիները մի խոսք ասել են, կամ մի որևէ սանկցիա իրականացրել են Միացյալ Նահանգների նկատմամբ, երբ որ նրանք Իրաքում մի միլիոն ժողովուրդ ոչնչացրեցին։ Մի միլիոն։ Եթե Հիլարի Քլինտոնը հրճված նայում էր, թե ոնց են սպանում ուրեմն Կադդաֆին, հա՞, այսինքն որտեղ է դեղ ժողովրդավարությունը, կամ ընդհանրապես ինչի մասին է խոսքը։ Բայց ինչու Աֆղանիստանը չդատապարտեցիք, ինչու Վիետնամից սկսած դեռ։ Վիետնամում նապալմ էին գցում, վառում ամբողջ քաղաքներ, գյուղեր եւ այլ եւ այլ։ Բայց այդ ժամանակ ձեր այդ մարդու իրավունքներ, բայց ձեր այն ժամանակ ժողովրդավարության սկզբունքներ, ձեր բոլոր այդ բոլոր վեհ գաղափարները ուր էիք կոխել ներողություն արտահայտությանս։ Հա՞, բայց ինչու՞ չէիք դատապարտում այն ժամանակ։ Եթե դուք այն ժամանակ դատապարտեիք Միացյալ Նահանգներին և նրան թույլ չտայեք, որպեսզի ինքը իրեն որպես փիղը ասպանջ սլոն վտե լավքի, կակ ուն սիբա դեստույթ։ Եթե այդպիսի բան չլիներ, ինքը կհասկանար, որ դա չի կարելի անել, չէ։ Եվ այս պարագայում նաև չէ լինի Ուկրաինայի հետ կապված դեպքերը, երբ որ ՆԱՏՕ-ն անընդհատ ուզում է շրջապակել Ռուսաստանը, հա։ Սա է խոսքը, հիմա նույնը բերեք տեղափոխենք Հայաստանի վրա։ Ինչ է իրենց, ինչի համար է, որ պետք, որ այս իշխանությունը համարվի ժողովրդավարական։ Որովհետև իրենք շատ լավ հասկանում են, որ գլխավոր նպատակը, որը դրված է այս պարոնի դեմ, Ռուսաստանը այստեղից դուրս մղելն է։ Սա է, դրա համար իրենք ամեն ինչ աչքերը կփակեն և բիրտուժ գործադրող ոստիկանի վրա էլ, թե ինչ կանի սա, ուրիշ ինչ որ վտանգավոր գործողություն կանի, թե չի անի, ամեն ինչ իրենց համար փակ է, որովհետև իրենց գլխավոր նպատակը դա է, Ռուսաստանը այս տարածաշրջանից դուրս մղել, Հայաստանից հատկապես։ Այս դեպքում նույն տեխնոլոգիաներով, ինչպես Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, հնարավոր համարում եք նրան հեռացնելը, պարոն Սարգսյան։ Ի վերջո այսօր էլ, հա, հանդիմությունը օգտագործում են գործիքակազմը և ասում, որ սահմանադրական ճանապարհը սա է, պիտի հարավականը փողոց փակեն։ Գիտեք ինչ, մենք երբևիցե չպետք է գնանք այնպիսի մի իրավիճակի ստեղծման, որ դա դառնա քաղաքացիական պատերազմ կամ նրան նախաշեմ, հա։ Ես դա համոզված ասում եմ, բայց կա նաև հետևյալը, եթե իսկապես ժողովուրդը, այսօր ձեզ օրինակը բերեմ, հա, գնացին, որ ազգային անվտանգության ուրեմն չենք մտնեն, որ տեսնեն իրենց դիմումը տան, կամ չգիտեմ, առաջարկն արեն, կամ պահանջ դնեն եւ այլն, պարզվեց շենքը ոչ ոք չկա։ Այսինքն դուք ինչ է, վախեցաք ժողովրդից,
Բայցի այդ քարտուղարը, որը որ Արմեն Գրիգորյան դա գայր, ժողովրդի տասեր որ ինչ ես անում, ինչի համար ես անում, ինչ օգուտ ես տալու քո պետությանը ու քո ժողովրդին։ Գայր։ Այսինքն ինչից էիր վախենում։ Այնտեղ էլ կար ոստիկանության ահռելի մի հատ խումբ։ Ոնց է լիներ քո անվտանգությունը ապահովված էր լինելու։ Չէ, վախեցան փախան։ Հիմա նույնը լինելու է այն մյուս տեղերում, նույն անվտանգ ազգային ներդրություն արտաքին գործերի նախարարությունը։ Ես համոզված եմ, որ այդ մարդը, որը չկարողացավ արտաբերի, թե Արցախը իրականում չի կարող լինել Ադրբեջանի կազմում, ինքը ուղղակի մի հատ պրեսի տակ է, բայց այս դեպքում արդարացում չկա։ Ես ասում եմ, երբ որ ես համամիտ չեմ եղել նախագահի քաղաքականությանը, ես դիմումս գրել եմ, տարել եմ հրաժարականը, տվել դուրս եմ եկել։ Եվ չեմ էլ զղջացել, որ այդպեսի քայլ եմ արել։ Որովհետև կամ դու իրենց նմանն ես, կամ դու ոչ, իրենց հետ չես կարող համակերպես, դուրս ես գալիս։ Ինչ է նշանակում այսօր, որ հանկարծ ես իմ պաշտոնը կորցնեմ, հետո ինչ։ Եթե մենք ևս մեկ պաշտոնյա ունենք Հանրապետության նախագահը, այս իրավիճակում որևէ անելիք չունի, պարոն Սարգսյան, եկեք դաշնամուր նվագելուց բացի։ Ինչ է մեկնաբանեմ, ինչի մասին է խոսքը, ինչ նախորդը, որի հետ ես մեծ հույսեր էի կապում, անկեղծ ասեմ, և կարծում եմ, որ ամեն ինչ պետք է արվի որպես տղամարդու նման, հա, նույնն է սա, հիմա ինչ տարբերություն։ Իրենք, այսպես ասած, իրենց տվել են դերակատարություն, իրենք այդ դերակատարությունը շատ գոհ են, բայց ախր ես զարմանում եմ մենակ մի բանի վրա, մարդիկ չեն տեսնում, թե նախորդների հետ ինչ եղավ օրինակ։ Հիմա նույն բոլորը վայելում են Արմեն Սարգսյանն էլ։ Արմեն Սարգսյանը վայելում է իր ունեցածը, որը մինչ այդ ինքը ձեռք է բերել օրինական ճանապարհով, հավանաբար։ Դա ուրիշ հարց է։ Ես ինքը հետո դա վայելել չի էլի ախր։ Դա վայելել չի, չեմ ուզում օրինակներ բերեմ, ովքեր որ վայելում էին օտար երկրներում և հետո ինչ եղավ իրենց հետ։ Այդպես վայելել չի լինում, ժողովուրդ ջան, ախր այդ պետք է լավ հասկանալ։ Նա երեկոյան, որ քնում է, մենակ ինքը իրեն հետ ամենում, ինքը ուզի թե չուզի իր այդ խղճի հետ պիտի խոսի, իսկ այդ խղճը ոնց էլ լինի, իրան ուրիշ բան է ասում։ Այսինքն իրենք այդպես հանգիստ չեն ապրում, երբ որ գիտեն, որ մի ամբողջ ազգի մի հատված իրենց երեկ են կինը դատարանում այնպիսի անեցքներ թափեց նրանց գլխին, որ ես չեմ կարծում, որ դատավորը հանգիստ գնաց երեք գիշերը կնում։ Բայց հաճախ հանգիստ վճիռ կայացրեց, որ… Էլ եմ կրկնում, ինքը այդ դրանից ելնելով կանի այդ ամբողջը, անուն նրա, որ պաշտպանի իր այսօրվա աթոռը և պաշտոնը, բայց ոնց է լինի, վերջը գալիս է ախր։ Կյանքը 3 տարով չի, 10 տարով չի անգամ, 20 տարով էլ չի։ Մի գալիս է մի պա, երբ որ դու այդ ամենի համար պետք է պատասխան տաս։ Գալիս է մի պա, երբ որ դու արդեն առ ոչինչ ես, ներողություն։ Իր քանի ոստիկանապետի կամ ոստիկանապետի տեղակալներ այսօր հրապարակում են, մեր մեջ ասած, հլը մի հատ արձակ։ Նույնիսկ Օսիպյանն է, անդիմադիր, այսպես ասած, առաջին շարքում։ Այո, հետո։ Այսինքն գալիս է, չէ՞, մի պա, որ կամ դու արթնացար, դու հասկացար, եթե չէիր հասկանում։ Ու հետո էլ ասեցիր, չէ, ես օրինակ այն ժամանակ սխալ չէի եւ այլն, եւ այլն, վերջը ինչի՞ է։ Ես հիմա չեմ ուզում այդ մասնավոր զրույցը մենք վարենք, հարցնարն է, որ խնդիրը շատ ավելի կարևոր է, բարձր մակարդակի վրա է այս ամբողջը, որովհետեւ պետության խնդիրն է դրված։ Եվ երբ որ դու քայլ ես անում եւ այդ պետության առջև դու մեղավոր ես դուրս գալիս, քեզ արդեն ոնց է լինի, գալու է այդ ճշմարտության պահը, և դու պատասխան ես տալու, դա միանշանակ է։ Պարոն Սարգսյան, այս իշխանությունը լինի, թե հաջորդ միևնույն է սահմանազատման և սահմանագծման ճանապարհով պիտի անցնի և սա այլ ընտրանք չունի։ Հետևապես, որ տարբերակով է, հա, ի վերջո, ոչ թե որ քարտեզով, այլ ինչ տարբերակով պիտի կարողանանք, այսպես ասած, մեզ համար շահավետ դիրքեր ունենալ, և կարող ենք ինչ-որ մի ձևաչափում ակնկալել, օրինակ, Արցախի վերադարձ, Տիգրանաշենի դիմաց, կամ ինչպես պիտի լինի, որ… Ո՞, տենց բան չասեք երբեք։ Տիգրանաշենը ռազմավարական նշանակության գյուղ է, այսինքն դա, այդ պատմությունը երևի պետք է իմանաք, 100 տարի առաջ, 100 արդեն քանի տարի առաջ, Թուրքիան
Երբ որ պահանջում էր որ Նախիջևանը լինի պրոտեկտորատ Ադրբեջանի, Ղարաբաղը մնա նրա կազմում, ինքը հատուկ այս գյուղը Քյարքի կոչվող պահեց որպես Ադրբեջանի ենթակայության տակ զուտ այն պատճառով, որ վաղը մյուս օր այնտեղից 12 կիլոմետր է մինչև Նախիջևանի սահմանը, որպես հենց որ գա պահը, իրենք կարողանան փակեն Սյունիք տանող ճանապարհը, այն ժամանակ միակ ճանապարհը սա էր։ Բայց կարծեսի անվրդով ասում են, որ անկլավ է և շատ հանգիստ այդ... Սրանց ասել են մի նայք է, ես իմ դրանց ասելը, որ սրանց ասելով լինի, ուրեմն մենք Տավուշի 7 գյուղ տիտան Արարատից, այդ նույն այդ Տիգրանաշենը և այլը, դա անհնար է պատկերացնել, ուղղակի անհնար է, ինքը չի հասկանում, որ այս քայլերին եթե փորձի գնալ, ինքը պետք է ստորագրություն դնի, այդ ստորագրությունը առվոչինչ է, որովհետև իրավական տեսանկյունից էլ առվոչինչ է, ինքը ով է, որ ինքը տարածքներ հանձնի, այս որ հիմա 21 կիլոմետրանոց տարածքը իբր հանձնեց Գորիս Ղափան, դա վաղը մենք շատ հանգիստ արբիտրաժով հետ ենք վերելու, ես ես պարզ ասեմ, չկա այդպիսի բան, չկա առանց դելիմիտացիայի, դեմարկացիայի տարածքների փոխանակում, տենց բան չկա, այսինքն սա փոխանակում էլ չէր, սա հանձնում էր, ուրեմն ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ այս ռուսների ասած Շարաշկինը կանտորան իրանց համար է Շարաշկինը պետությունը, տենց բան չի կարող երկար դեպի, դրա համար ես մեր ժողովրդին միշտ ասում եմ, լավ հիշեք, որ բոլոր ասում էին, վայ ՀՀՇ-ին ոչ կարելի հանել, չգիտեմ ինչ, հա 7 տարի հետո դուրս եկան, չէ՞, փախան, չէ՞, բոլորը, հրաժարականը տվեցին, գնացին, Քոչարյանը ուզեց մնալ, նույնը եղավ, կամ Սերժ Սարգսյանը հնարեց իր համար սահմանադրություն, պարզ պետք ասել էլի, որի պրտե այդ լիազորություններով վարչապետ դառնա, և ինչ ստացվեց, ուզում ասեմ, ամեն մի քայլ ինչ-որ մարդը, որ պետք է անի, ենել պետության ղեկավարը, պետք է հաշվարկի որպես արդեն ապագայի հետ կապված, իր հետևանքների հետ կապված, ոչ թե իր անձնական, այլ պետության համար ինչ հետևանքներ է թողնելու, որովհետև եթե դու կարծում ես, որ դու անփոխարինել ես, դու ես, որ կարող ես պետությունը ղեկավար ես, հետո գալիս ես լրիվ ուրիշ ձևով ես անում և հանձնում ես իշխանությունը, այդ դեպքում էլ ինչի մասն է խոսքը, դրա համար եկեք հասկանանք, ես ուզում եմ, որ շատ պարզ լինի, որովհետև ժողովրդի մոտ այդ բոլորությունները կան, հիմա էլ ասում են, վայ, բա ոնց կլինի, ինքը պին նստած է, պին նստած չի, ի՞նչ է նշանակում պին նստած, ինքը պետության մի չինովնիկ է, որը այսօր ունի միջալոց, ում աջակցություն է ունի այսօր ինքը, ԱՄՆ դեսպանի, հա, այդ հլա է իր հերթին, ԱՄՆ դեսպանի, հետո կորոշենք ինքը ինչ կարող է, թե չի կարող, բայց ինքը այսօր ներսում, ով է իրեն պաշտպանողը հիմնականում, նորաթուղթ չինովնիկները, որոնք իրանց համար հազիվ չէին տեսել ազմաճակտից կախ, տեսար պատից կախ, իշխանությունը ունի նաև գրպանային, այսպես ասած, կուսակցություններ, շատ օլիգարխներ ունի, հետո ինչ է, ով չուներ, այն նախորդ երեկը չունեին, ունեին էլի, բոլորն էլ ունեցել են, հետո ինչ, ինչով է ավարտվել այդ ամենը, հասկանում եք, չի կարելի կարծել, որ այս ամբողջը այ անհնար է, ես ինչ գիտեմ, միատնես բանը, որ չես կարող տեղից շարժվել, դες բան չկա, ցանկացած իշխանություն, եթե ինքը սխալ քաղաքականություն է վարում, ուշ թե շուտ, ինքը ընկնելու է փոսը, որովհետև, և դա հարցը նայում չէ, այսօր թե վաղ է, հա, լավ ասենք, թե այսօր էլ շարունակեցիր, լավ, 10 օր էլ, մի տարի էլ անգամ, պատկերացնենք, հա, բա հետո ինչ ես անելու, հետո ընդեղ նստած պտի լինես Լևոն Տեր-Պետրոսյանի նման, հա, ինչ-որ բաներ գրես, որ ժողովրդին հասցնեն, թե դու ինչ ես մտացում, ո՞ւմ է պետք իրա հիմա այսօրվա գրառումները, թե Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագրերը ճիշտ է իրականացնող է, սա է, հետո բայց իրականացնող գտնվեց, հետո ինչ, էլի կկորչի այդ իրականացնողը, ախր ոնց ասեմ, պետք է պատմություն իմանալ, պետք է պետականության էլի նորից այն դրվագները, որոնք որ եղել են, ոչ թե միայն մեզ հետ, այլ աշխարհով մեկ, մի հատ պետք է դա հասկանալ, օրինակ ոնց եղավ Ֆրանսիայի նման պետությունը, կործանվում էր և նրանք ստիպված գնացին ասին ժեներալ, գեներալ դեգոլին, ասեցին խնդրում ենք, աղաչում ենք, արի դարձի պետության ղեկավար, մի քանի անգամ մերժելուց հետո իրեն, հա, որովհետև տեսան, որ իրոք պետությունը կորչում է,
Եվ եկավ այն մարդը, որը գիտեր, թե ինչպես կարել է պետությունը նորից վերականգնել, հզորություն բերեց Ֆրանսիային։ Լինելու է նույնը Հայաստանի հետ։ Ուրվագծվում է այդ մարդը, ով կարող է մեզ այս վիճակից անել։ Ուրեմն նորից եմ ուզում անդրադառնամ նրան։ Մարդը ինքը որպես ասենք էակ անփոխարինելի բան, այսպես չկա, հա։ Կա հետևյալը, եթե ձևավորվում է համախումբ, երբ որ ձևավորվում է գաղափարի շուրջ, երբ որ ծրագիր է մշակվում, եւ այդ ամբողջի մեջ գտնում են նրան, իսկ ինքը իրեն էլ է ներկայացնում այդ ժամանակ, ասում են, այ ինքը ավելի լավ կառաջնորդի այս ծրագիրը միասնաբար իրականացնելու համար։ Իսկ եթե դու նորից պետք է գա, որի փր կգա Մեսիա, հա, որը կգա եւ կփրկի հայրենիքը, պետությունը, չի լինում այդպիսի բան։ Պետք է անպայման լինի այդ համախմբվածությունը, որը այո, այդ դեպքում այո, կարող է արվել։ Եվ ելեմ կրկնում, եկեք մոռանանք, որ այսպիսի լազորություններով, որը տրված է համանադրությամբ վարչապետ կոչվածին, չի կարող պատահի գամ որևէ մեկը եւ չօգտվի այդ լազորություններից։ Եվ չդառնա Նիկոլ II։ Չէ, թող դրա նմանը չդառնա, բայց մի հատ էլ ուրիշ բան կստացվի, էլի։ Որովհետեւ մարդուն ասում են, դու ես էլ կարող ես, ես էլ կարող ես, այն էլ կարող ես, ինչ ուզում ես կարող ես։ Հա, հետո։ Եվ պարոն Սարգսյան, ամփոփելով մեր զրույցը, ինչ խորհուրդ ունեք այսօր ընդդիմությանը, հա, թեկուզ 96-ի փորձը նաև հաշվի առնելով, ինչ անեն, որպեսզի պայքար արդյունավետ լինի եւ չգնա մաշվելու եւ այսպես ասած մարելու ճանապարհ։ Մենք առաջինը շեշտեմ, որ մենք նույն ընդդիմությունն ենք, ոչ մի տարբերություն ես առումով, մենք ունենք մեր հստակ դիրքորոշումը եւ ծրագիրը եւ արտահայտել ենք նաեւ մեր հայտարարություններով։ Հիմա ինչ ենք կարծում Բրյուսելից հետո։ Ես համոզված էի, որ կազմակերպիչները, որոնք որ այս շարժման կազմակերպիչներն են, պետք է հրավերանեն բոլոր այն քաղաքական ուժերի ղեկավարներին, ովքեր նույն դիրքերից են հանդես գալիս, բոլորին։ Այդտեղ միավորման հարց չի, էլի նորից այն, որ 17, չգիտեմ ինչ, այդ դրա մասին չի խոսքը։ Բոլորը պետք է գան, ովքեր գտնում են, որ այո, դրա կարիքը կա, կանգնեն Արտակում, Ֆրանսիայի հրապարակում եւ կանգնեն եւ բոլորը ներկայացնեն Բրյուսելից հետո իրենց դիրքորոշումը։ Ինչու համար։ Սա ոչ թե միայն այսպես ասած պարադ է, ասենք, հա, քաղաքական ուժերի, այլ սա ամենագլխավոր իր այսպես առաքելությունն ունի։ Բոլոր նրանք միջազգային հանրություն կոչվածը, որ ասում են, կամ պետությունները, ղեկավարները, որոնք ինչ որ հարաբերություններ ունեն Հայաստանի հետ, պետք է տեսնեն, որ այս անձը չի ներկայացնում ազգի մեծամասնությունը։ Ինչ որ մի հատված կարող է նրա այդ համանձայն լինի, բայց կա այն քաղաքական ուժերի միասնություն, որոնք սրա հետ չեն համակերպվելու, չեն ընդունելու ձեր այդ որոշումը։ Ես ինչի համար եմ ասում, Ալիևը թող հույս չունենա, որ սպիտակ ձևով մտնելու է Երևան, տենց իր մտքում կա դա, որովհետև հայ ժողովուրդը անպայման միավորվելու է, նրա օրինակները շատ են, Սարդարաբադից սկսած 88-ի շարժումը եւ այլն եւ այլն, հենց որ տեսել է ժողովուրդը, որ իսկապես կործանման են տանում, ինքը միանգամից համախմբվել է։ Եվ ճիշտը դա է, թե հիմա փաստացի դեռ չի տեսնում, որ փաստացի կործանումից փաստացի գիտեք ինչն է խնդիրը։ Բանն այն է, որ այս 30 տարվա ընթացքում ազգին այնքան աստիճան, ուրեմն նրա այդ անգամ ինստինկտ ինքնապահպանման, հա, այդ ամբողջ զգացողությունը այնքան իջեցրին, որ ինքը սովորեց, որ ասենք, դե լավ, ստեղ լավ չի, գնամ ստեղ ապրեմ, գնամ այնտեղ ապրեմ, այսինքն հայրենիքի գաղափար հասկացությունը շատ պրիմիտիվ բան դարձավ, եւ դա շատ մեծ հարված եղավ մեր պետականությանը։ Եւ հիմա օրինակ Սփյուռքում նստած մարդիկ կան, որոնք այնտեղ, չգիտեմ, նոկարություն են անում ուրիշ պետության համար, եւ այնտեղից հանկարծ սկսում են դատապարտել մեր ժողովրդին, թե քեզ էս բանանում եւ այլ եւ այլ։ Դուք արդեն իրավունքը չունեք։ Դուք իրավունք ունենաք, եթե կգաք հայրենիքում, կդառնաք նորից հայրենիքի քաղաքացի եւ այս հոգսերով կտարապեք։ Դրա համար մենք հիմա ուզում ենք, որպեսզի Սփյուռքի այն հատվածը, որը կոչվում է համահայկական կառույցներ, այդ կառույցների նաեւ արձագանքը ստանանք, եւ ուզում ենք, որպեսզի Հայաստանի համապատասխան
քաղաքական եւ հասարակական եւ ինչու՞ չէ մտավորականների համախմբվածությունը լինի եւ Արցախի։ Արցախը հիմա տեսեք ինչ է, շատ հետաքրքիր իրավիճակ է։ Արցախը հիմա երաշխավորը Արցախի կայունության եւ անվտանգության Ռուսաստանն է, խաղաղապահ ուժերը, որոնք միանշանակ այնտեղից չեն հեռանալու, Ռուսաստանի շահից ելնելու չեն հեռանալու։ Ուրեմն Արցախի հայությունը հիմա ավելի ապահովված է, տարօրինակ բան եմ ասում, քան Հայաստանի, որովհետև Արցախը այլևս չի ենթարկվելու։ Տեսեք, որերորդ հայտարարությունն են անում սրանց ասացի դեմ։ Այո, ազգային ժողովը երեկ էլ հայտարարություն։ Ոչ միայն ազգային ժողովը, նախագահի խոստակն է, նախագահի կողմից այդպիսի հայտարարություն է անում։ Այսինքն, բայց այսպես բան ո՞նց է, որտեղ եք տեսել։ Որտեղ եք տեսել, որ Հայաստանի հայ ժողովրդի մի հատվածը չհամաձայնվի այն մյուս հատվածի հետ, իդեպ ասած երկու պետականությունների մասին է խոսքը։ Ուրեմն կնշանակի այս ամբողջը հանգուցալուծվելու է, բայց չի կարող պատահի իրենց այսպես ասած քայլերը գան։ Ինքը ի՞նչ ասում, ասում է, ես խաղաղություն եմ բերելու հայ ժողովրդին։ Որ ի՞նչ գնով այդ որ խաղաղությունն ես բերելու։ Այսինքն թուրքը գալիս է ստեղ այս ժողովրդին ի՞նչ սիրա շահելու, թե գալիս է հակառակը, ի՞նչ է անել ստեղ։ Թուրքին մենք պետք չենք, չէ՞, նորություն չի, չէ՞ դա։ Մենք իրեն պետք է այս տարածքը։ Ուրեմն կնշանակի հենց որ այդպիսի իրավիճակ լինի, հայությունը հայաթափելու է Հայաստանը։ Եվ դրա համար կգա մի զավեշտալի մի իրավիճակ, եթե այդպիսի բան լինի, մենք թույլ տանք, որ Հայաստան պետության մի հատվածը կմնա Արցախի Հանրապետությունը։ Պատկերացրեք այդպիսի բան։ Այն էլ որովհետև նրա արմատագության երաշխավորը կլինի Ռուսաստանը։ Հուսանք, որ չենք հասնի այդ օրվա։ Դե ես համոզված եմ, որ չենք լինի, բայց ես ասում եմ ձեզ, այս ամբողջը պետք է իմանա մեր ժողովրդի այն հատվածը, որը դեռ նստած տատանվում է, եւ ասում է, այ ես նրան չեմ ուզում, այդ անեկդոտը պատմեմ, ավարտենք, էլ այդ շատ լավն է, ես մի անգամ արդեն ասել եմ, ասում եմ, լսի, ինչի՞ չէ երեկել ես ինչի թաղմանը, ասում եմ, գիտես, ես նրա այդ շատ խռով էի, այ որ դու մեռնեիր կգայի։ Հիմա ես բան ինչի գալիս, ասում ես դրա այդ խռով է, այ ինգեր խռով էիր, արի դու քո հարցը լուծի, դու քո ճակատագիրը որոշի, որովհետև վաղը մյուս օրը դու էլի նորից գնալու ես քվեարկելու, գնա քվեարկի այն մարդու օգտին, որին դու ուզում ես ընտրես, վերջ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։